Պաշտոնական տվյալների համաձայն սոցիալապես անապահով 85,000 ընտանիք կհաշվարված Հայաստանում, որից 65,000-ից քիչ ավելին նպաստառու են։ Պետությունն անապահով ընտանիքների կենսամակարդակը բարձրացնելու, դրա վատթարացումը կանխելու նպատակով է տրամադրում ընտանեկան սոցիալական նպաստ եւ հրատապ օգնություն։ Կառավարության տնտեսական սոցիալական ոլորտի պատասխանատուները վերլուծել ուսումնասիրել են եւ եկել այն եզրահանգման, որ քառորդ դար առաջ ներդրված գործող համակարգը վերջին անգամ ամբողջությամբ վերանայվել է 10 տարի առաջ եւ որ ներկայիս համակարգը ունի ցածր հասցեականություն։ Մասնավորապես 2022-ին նախանպաստային ոչ աղքատ, սակայն նպաստ ստացող ընտանիքների մասնաբաժինը նպաստառու ընտանիքների թվում կազմել է 45%։ Կառավարության հիմնավորման մեջ նշվում է, որ ծայրահեղ աղքատ բնակության ներառվածությունը գործող համակարգում ցածր է եւ համակարգից դուրս է մնում իրական աղքատ ընտանիքները։ Շուրջ 30,000 անց կա աշխատունակ տարիքի չաշխատող։ Ամենաղքատ 20% ընտանիքների մեջ ընդամենը 55%-ն է նպաստառու։ Այսինքն ես ձեզ ասեմ, այսօրվա նպաստացողների գրեթե 45%-ը աղքատ չեն, կարելի նաև այդպես բնութագրել։ Նաև սա է պատճառը, որ կառավարությունը որոշեց ներդնել ընտանիքների անապահովության գնահատման նոր համակարգ։ Այդ նոր համակարգով անապահովության նպաստի իրավունք կստանան այն ընտանիքները, որոնց տնօրինվող եկամուտները չեն գերազանցում որոշակի նախորոք սահմանված շեմը։ Այսինքն, ըստ նախագծի հեղինակների, անապահովության նպաստի նոր համակարգում կընդգրկվեն այն ընտանիքները, որոնց մեկ հաշվարկային անդամի ամսական եկամուտի չափը ցածր է պարենային զամբյուղի արժեքի նկատմամբ հաշվարկվող տոկոսի արժեքից։ Հիմքը ընդունվելու նախորդ տարվա 3-րդ եռամսյակի տվյալը վիճակագրական կոմիտեի հայտարարեց։ Պարենային զամբյուղը մեկ չափահաս անդամի հաշվով 36,029 դրամ։ Այսինքն կապված է ընտանիքի եկամուտները եւ պարենային զամբյուղը։ Մենք ապահովելու ենք պարենային զամբյուղին համարժեք գումար։ Նպաստի չափը սա է եւ ինչքան պակասորդը մեծ է, այնքան նպաստի չափը մեծ է։ 7 հոկանոց ընտանիքը ընդամենը 52,000 դրամ նպաստ է ստանում։ Այդ գումարը ծախսելու են կոմունալների սննդի վրա։ Հիմա այդ ընտանիքի անդամները նստած շունչները պահած սպասում են։ Իրենք էլ են այդ նպաստից կտրվելու թե ոչ։ Սասունիք համայնքի 7 հոկանոց ընտանիքն է, ամուսիններ եւ 5 անչափահաս երեխաներ։ Այս ընտանիքի անդամներն էլ լսել են նոր կիրառվելիք համակարգի խրթին ու ոչ հասկանալի դրույթների մասին։ Նրանք տեղյակել չեն, թե ինչ չափորոշիչներ է նախատեսում անապահովության նոր համակարգը։ Տան տղամարդը մշտական աշխատանք չունի, օրավարձով բանվոր է աշխատում։ Նպաստառու են ամիսը 52,000 դրամ գումար են ստանում։ Նրանք վարձով են բնակվում, 80,000 դրամ գումար տալիս տանտերերին։ Կարծում եմ մի քիչ այդ 5 երեխու համար քիչ հայելի այդ նպաստը։ Այդ օրենքը, որ պետք է մարդը, եթե աշխատունակ է, իրան գործ են առաջարկում, եթե ես ներդնում եմ, հիմա կարող է իրանք օրը 4-5,000-ով գործ են առաջարկում, ես էլ օրը 7-8,000-ով գործ եմ անում։ Օրը վարձով բանվոր են։ Սիրակը հարց է տալիս. Եթե հաջողվի աշխատանք գտնել, հարկայինում գրանցվել, ի՞նչ է իր բազմանդամ ընտանիքին սպասվելու։ Եթե 100,000 դրամ աշխատավարձ է ստանում եւ ընտանիքը 3 հոգուց է բաղկացած, հավանականություն նպաստանալու էս բան քիչ է։ Իսկ եթե ասենք 6-7 հոգանոց ընտանիքը, իրանք նպաստ կստանան։ Կա թաքնված մի շերտ Հայաստանի Հանրապետություն, բավական մեծ է այդ շերտը, որը չի գրանցված որևէ տեղ որպես նպաստառու եւ չի կարող հավակնել նպաստ ստանալու գործազրկության, անգամ գործազուրկ համարվելու, դրանք գյուղացիներն են։ Մարդիկ, ովքեր ունեն սեփականաշնորհման արդյունքում մի փոքր հողակտոր, ասենք 800 քառակուսի մետր, ինչ-ինչ պայմաններով չեն կարողանում դա, կամ հոռոգման ջրի խնդիր է, կամ պարարտանյութի, կամ տարբեր այլ խնդիրներ։ Նպաստառու Սիրակի ընտանիքի անդամների բախտը միգուցե բերի եւ նպաստից չզրկվեն, սակայն ինչ է լինելու Հանրապետությունում 50%-ից ավելի քաղաքացիների հետ, որոնք ըստ տնտեսագիտական համայնքի տվյալների աղքատ են համարվում, քանի որ ստանում են 55,000 դրամից պակաս եկամուտ։ Բնական է, այս մարդիկ չեն օգտվում նպաստից եւ այժմ էլ չեն օգտվում։ Պաշտոնական ցուցանիշներով մենք ունենք Հայաստանի բնակության 1/4-ի չափով աղքատության մակարդակ։ Եթե աղքատության գիծը մենք վերում ենք ռեալ իրականությանը մոտերկում ենք, ապա տեղի է ունենում, որ Հայաստանի Հանրապետության բնակության 50%-ը աղքատ է։ 2022-ի դեկտեմբերի դրությամբ Հայաստանում արձանագրել են 42% աղքատություն։ Սա միջին ցուցանիշն է։ Ուզեմ հիշեցնել, որ կան մարզեր,
որոնք 42-ից շատ բարձր են, օրինակ Շիրակի մարզը 60% եւ ավելին։ Ցանկալի կլինի, որ մենք օրինակ նշաձողը դնենք 5% ամեն տարի իջեցնենք։ Դա բավական մեծ թիվ է։ Դրանք մարդիկ են, դրանք ճակատագրեր են, դրանք ընտանիքներ են, ամեն մեկի հետ յուրաքանչյուրի վարվելակերպից է կախված, թե ինչ ազդեցություն կթողնի։ Դա միայն գումարը չէ, դա նաև վերաբերմունքն է մեր։ Վիճակագրական տվյալների համաձայն 24 թվականի առաջին երամսյակում 23-ի նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանում գործազրկության մակարդակը 1.5% ավելացել է։ Տնտեսագետների դիտարկմամբ կառավարությունը ճիշտ կաներ, գործազրկության մակարդակը 15%-ից հասցներ 2-3%-ի և ոչ թե անապահովների նպաստից զրկեր։ Պետք է պետությունը, կառավարությունը, իշխանությունը նրա ուղիղ պարտականությունն է մարդկանց արժանապատիվ վարձատրվող աշխատանքով ապահովելու, նոր միայն դրանից հետո, եթե այդ արժանապատիվ վարձատրվող աշխատանքով ապահովում են, չեն կարողանում ապահովեն, նոր պետք է սոցիալական նպաստ բաշխեն։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն էլ նպատակ է դրել նոր համակարգով հնարավորություն տալ նպաստառու ընտանիքի անդամներին աշխատանք գտնել։ Եթե անձը աշխատունակը եւ չի աշխատում, որպես նախապայման լինելու է որպես աշխատանք փնտրող գրանցվելու դիմումը, մոտակա 6 ամիսը կամ 1 տարին չենք դիտարկելու այդ ստացած 100,000-ը որպես եկամուտ։ Այսինքն խրախուսելու ենք, որ մարդը գնա աշխատի, որտեղ վաղկացունից դուս են գալու աշխատանքի միջոցով։ Ուստի եթե այդ մարդը չի աշխատում, կարող է աշխատել, ուստի եթե այդ մարդը աշխատում է ստվերում, հնարավորություն ենք տալիս ստվերից դուրս գալու։ Այսինքն եթե նպատակը այդ նպաստից չզրկվելն էր, դա բացառում ենք որոշակի ժամկետով, մինչև ընտանիքը ոտքի կանգնի։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության պաշտոնյան հայտնեց, որ անապահովության գնահատման նոր համակարգով նպաստառու ընտանիքների կեսից ավելին նպաստ չի ստանալու։ Նշանակում է անուղղակիորեն վտարել երկրից, ասել, որ դու էստեղ տեղ չունես, ինչ ճամբրուկները հավաքի։ Միևնույն ժամանակ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հայտնում է, որ գործող համակարգն ունի համեմատաբար ավելի բարձր ազդեցություն ծայրահեղ աղքատության ցուցանիշի վրա։ 2022 թվականին ծայրահեղ աղքատությունը 2.5 անգամ կրճատվել է գործող նպաստների ազդեցությամբ։ 3% նախանպաստային ծայրահեղ աղքատության փոխարեն արձանագրվել է 1.2%։ Այդուհանդերձ ծայրահեղ աղքատ նպաստառու բնակության մասնաբաժինը, որը շարունակում է մնալ ծայրահեղ աղքատ նպաստ ստանալուց հետո, 2022-ին կազմել է 39%։ Կառավարությունն այս նոր համակարգի ներդրմամբ քայլեր է ձեռնարկելու մինչև 2026 թվականը վերացնել ծայրահեղ աղքատությունը։ Նոր կարգավորմամբ հանվելու է նաև սոցիալական նպաստը երեխային ծննդյան և ընտանիքի անդամի մահվան դեպքում միանվագ հրատապ օգնությունը։ Կա թաղման նպաստ, որ ունի շահառուները, կենսաթոշակառու նպաստառու եւ այլն։ Կա նաև այդ շահառուների շարքից դուրս, եթե անապահով ընտանիք է, ստանում ես 50,000 դրամ ընտանիքի անդամի մահվան դեպքում։ Հիմա այս ամբողջը միացնում ենք մեկ նպաստի մեջ, թաղման նպաստ, որը կներառի նաև այս շահառուների։ Տնտեսագետների դիտարկմամբ նախքին իրավակարգավորումներով էլ էր հնարավոր վարչական վերահսկողություն իրականացնել եւ հասնել որոշակի դրական արդյունքների։ Կառավարությունը բյուջեն լցնելու, ծախսերը կրճատելու խնդիր ունի, չէ՞ որ 2024-ի առաջին կիսամյակում բյուջեի նպատակադրված հարկահավաքությունը 100 միլիարդ դրամով թերակատարվել է։ Բյուջեի հետ լուրջ խնդիր կա, իրական հատվածը մեր տնտեսության անկում է ապրում։ Այն տնտեսական աճը, որ մենք ունենք, դա ի հաշիվ վերարտահանման եւ այն ճյուղերի, որոնք ըստ էության եկամուտների մասը հարկային մասով չեն ապահովում, եւ աճում է ստվերային տնտեսությունը այսպիսով, այն ինչ որ մենք ունենք փրփուրների տեսքով։ Այսպիսի որոշակի հաշվարկային մեթոդների փոփոխություններով պայմանավորված փորձել են սոցիալական նպաստ ստացողների թվականակը կրճատեն, թվականակի կրճատման հաշվին ստանան դեռևս նպաստառուների որոշակի գումարի չափով ավելացում։ Նախատեսվում է օրենքը գործելու պահին ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստանալու իրավունք ունեցող ընտանիքների նպաստի վճարումները շարունակել մինչև ընտանիքի հաջորդ հաշվառման ամիսը ներառյալ։ Համակարգը փորձնական նախնական կիրականացվի Կոտայքի մարզում, դրանից հետո մնացած մարզերում եւ Երևան քաղաքում։ Նաիրի Մուրադյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։